арестовывают за перепост в соцсетях, за и непонятно, кого в следующий раз Երեք կեսգիշեր ինձ վարդնոց օդանավակայանում ձերբակալվել, այսօր արդեն ազատ է արձակվել Ռուսաստանի կողմից հետախուզվող Իրինա Բելաչեուն։ 55-ամյա կինը 2016-ին մասնակցել է Կիևում Ռուսաստանի դեսպանատան մոտ բողոքի ակցիային՝ ձուն է տել դեսպանության ուղությամբ։ Ինչից հետո Ռուսաստանը քրեական գործ է հարուցել Կիևում բնակվող իր քաղաքացու նկատմամբ ու հետախուզում հայտարարել։ Гражданам России Михаилу Агафонову и Ирине Белачеву заочно предъявлено обвинение в нападении на учреждения, пользующиеся международной защитой, совершенным в целях осложнения отношений. Ուկրաինան նրան փախստականի կարգավիճակ է տրամադրել։ Դա վկայող կապույտ անձնագրով էլ կինը 3 Թբիլիսիից Երևան է եկել ըստ դստեր։ Զվարթնոց օդանավակայանից Բելաչեուին տեղափոխել էին ձերբակալվածների պահման վայր։ Նրա դուստրը դիմել էր Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրասենյակ, որի իրավական բաժնի համակարգող Անի Չատինյանն ասում է. Հայաստանն իրավական որևէ նորմ չունի Ռուսաստանի կողմից հետախուզվող քաղաքացիներին ձերբակալելու վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետությունը ևս մեկ անգամ կատարում է, կրկին անգամ կատարում է ոչ իրավական պետության ապօրինի պահանջները, այն է ձերբակալել և ձերբակալման մասին հայտնել Ռուսաստանի Դաշնությանը իր քաղաքացիների վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգիրքը այս հիմքով ձերբակալման ընթացակարգ չի նախատեսում, այսինքն 3 տեղի ունեցած ամբողջ գործընթացը, որը մոտավոր տևել է 6-ից ավելի ժամեր, ապօրինի է։ Ռուսական իշխանությունների կողմից հետախուզվող կնոջ դուստրը Հանա Նիկոլայենկոն իր ֆեյսբուքյան էջում գրել է, թե ինչպես է մայրը 3 երեկոյան Թբիլիսիից հասել Երևան, կեսգիշերին էլ այստեղ ձերբակալվել։ Երևան ժամանելուն պես մորս մուտքի կնիկ դրեցին և անմիջապես հայտնեցին, որ Ռուսաստանում իր դեմ քրեական գործ է հարուցվել, ինչը նշանակում է, որ չի կարող օդանավակայանից ներս անցնել, այսինքն մտնել Հայաստան։ Հետո ես ու մայրս մի քանի ժամ անցկացրինք ոստիկանական բաժանմունքում, ամենայն հավանականությամբ նրան չեն հանձնի Ռուսաստանին։ Ոստիկանները գրեթե երդվում էին, որ չեն արտահանձնի, բայց դա փաստարկ չէ։ Անցած տարի Ռուսաստանից Հայաստան տեղափոխված Հանա Նիկոլայենկոն մինչ այս պահը մոր հետ կապի մեջ էր փաստաբանի օգնությամբ։ Ազատության հետ զրույցում փաստաբան Սամսոն Գալստյանն ասաց, այսպիսի ևս 3 գործ է ունեցել վերջերս, ու բոլորը Ռուսաստանում հետախուզվող քաղաքացիներ էին, որոնք Հայաստան մտնելիս ձերբակալվել են, հետո սակայն գործընթացը կանգ է առել, որովհետև հիմքեր չեն եղել։ Այսինքն անընդհատ այդ նույն պրոցեսը անում են, անընդհատ նորից ձերբակալվածին ազատ են արձակում, նորից ձերբակալում են։ Այն միջազգային իրավական նորմերը, որոնց վկայակոչում է, որ Հայաստանի և Ռուսաստանի միջև կա, իրանք պետք է հասկանան, արդյոք այդ միջազգային իրավական նորմերով կարող է էքստրադիցիա կատարվել, թե չէ։ Արդյոք այնտեղ կիրառված խափանման միջոցը կարա հիմք հանդիսանա ստեղով ձերբակալում կատարելու, թե չէ։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրասենյակին պատերազմից հետո Ռուսաստանի կողմից հետախուզվող շուրջ 12 քաղաքացի այս խնդրով դիմել։ Գրասենյակից ասում են, նրանց մի մասը, ինչպես Բելաչեուն, ձերբակալվել է, մյուս մասին փորձել են ձերբակալել։ Իրավական բաժնի համակարգող Չատինյանը հիշեցրեց, այս ամսվա սկզբին արդարադատության նախարարությունը մերժել է քաղաքական մոտիվներով հետախուզման մեջ գտնվող Մարիա Ռոուզին արտահանձնելու Ռուսաստանի պահանջը, հղում անելով միջազգային իրավական փաստաթղթերին։ Մի կողմից ունենք նմանատիպ պրակտիկա, իսկ այսօր 3 գիշերը անձը ձերբակալվեց առանց որևէ իրավական հիմքի։ Մեր բոլոր ջանքերն ուղված են նրան, որ այս և նմանատիպ մարդու անձնի խախտման դեպքերով տեղի գործի համակարգային մոտեցումը, միատեսակ մոտեցումը։ Ահա սարսուռ հանգամանքը նա է, որ Հայաստանի Հանրապետությունը անմիջապես հայտնում է այս մասին նախաձեռնող կողմին, Ռուսաստանի Դաշնությանը, որ այս անձը հայտնաբերվել է այստեղ, այսինչ հանգամանքներում և այլն, և նստում ժամերով սպասում Ռուսաստանի Դաշնությունից սպասվող պատասխանին։ Գլխավոր դատախազությունից չպատասխանեցին մեր հարցերին, թե ինչ հիմքով է 3 Զվարթնոցում ձերբակալվել Ուկրաինայի կողմից փախստականի կարգավիճակ ստացած Ռուսաստանի քաղաքացին, ու արդյոք ռուս իրավապահներն իրենց դիմել են նրան արտահանձնելու պահանջով։ Հորդորեցին մեր հարցերը գրավոր ուղարկել։